Ալո, պարոն Թադևոսյան։ Ալո, լսում եմ։ Բարև ձեզ, պարոն Թադևոսյան։ Իլոնա Նազարյան լրագրող ձեզ հետ խոսում, ո՞նց եք։ Պարոն Թադևոսյան, հարցը ձեզ որպես գեներալ, որպես զինվորական հետևյալն է. Ո՞րն է նման ելքի գլխավոր բաց թողումը, որի արդյունքում ունեցանք այն, ինչ ունենք՝ կորսված տարածքներ, հազարավոր զոհեր, անհայտ կորածներ, գերիներ։ Մեզ հարցեր եք տալիս ու պատասխանը, այդ մտածել է պետք, ու աշխատել է պետք, պետք է նստել մարդիկ, տենան ոնց է ստացվում, ինչ այս է ստացվում է։ Մեկի կարծիկը, իմ կարծիկը սենավոր է, ես ընդեղ չեմ մեղը, մարդը դաշտում չեմ մեղը, ընդեղ չեմ կարավ ես ինդի, այն ասեմ ու ինչ ուրիշտեր ասեմ, ես է կրկնում է։ Դու գիտեք, ամեն մարդ հեյան լսում ես, շատ բան են ասում։ Ու այդեմ սաղնայի ոտոնդ է չիշտ են ասում, այդը շատ ես չեմ աստակսը, չեմ է բանարը, չեմ կարայում են կարդիկ ասետես։ Պարոն Թադևոսյան, օրինակ Շուշի անկման հետ կապված շատ հարցականներ են, ասում են, որ անհնար է Շուշի անկումը, շատերը դա բացառում են, այդ դուք Շուշիի օպերացիային հմուտ մասնակցած զինվորական եք, Շուշիի այսպես ամեն ծառի թուփի տեղը գիտեք, ո՞նց եք կարծում, հնարավոր է Շուշիի անկումը ստեղծված իրավիճակում։ Գիտես, ժամանակը փոխվում է, ու ժամանակը իրավաբաններն է իմը սլովը դիկտույս, ասենք 41 սվին մի պատրազմ, ասենք Նապոլեոնի ժամանակ մի պատրազմ, նեմեսների հետ մի պատրազմ, իմը այս պատրազմը, որը անցավ ես նոր պատրազմը, որը մասնակցում են ոչ թե զինվորը, ու զինվորի շրջանությունը, ու զինվորների սեր, ուժը տեխնիկայի վրա վիսապետոն շրավի ուժը, դրոններ, ամեն ինչ էլի, այն ինչ որ կատարվալ մենք այս նոր փուլը զինվորական դիվիզիոնի մեջ էլի, դրա համար հիմի ասել առաջ ինչ ա եղել, ոնց ա եղել, հիմի ոնց ա եղել, հետ շատ դժվար է էլի, խնդրում եմ դրա մասին տենց բան շատ լուրջ է պետք մոտենալ, շատ լուրջ պետք է մենք իմանանք մեր սխալները ինչ են կարող, ինչ պետք է միակ հանձնաժողով զինվորականները նստեն ու մտածեն, որ ինչ մենք դժվար պահից դուրս գանք ու այս, բայց այդ խոսակցությունը օգուտ չի տալիս, ու հիմի պետք ասել ես դա մեղավոր ես եմ վերցրել, հիմի չեմ վերցրել, ու ինձ հասկանում եք ինչ եմ ասում, թե չէ։ Այո, հասկանում եմ, պարոն Թադևոսյան։ Այդ շատ լուրջ հարց է, ու մենք քնել մնացել ենք, ու չենք պատրաստվում այդ կռվին, ու այդ կռիվը մենք այս օրինակ ասել ենք, մենք մեր ձեռով ենք բերել, ու հիմի դրանք ոնց կարանք մեր ձեռով դուրս գանք, որ ինչ այդ սխալները, բայց պետք է ոտիկան ենք, պարոն Թադևոսյան, ոտիկան ենք, ներեք, հա։